Բարև ձեզ։ Հայաստանի ներքաղաքական կյանքը եւ արտաքին քաղաքական օրակարգը թվակողել են մի փուլ, որտեղ յուրաքանչյուր որոշում, նույնիսկ յուրաքանչյուր հայտարարություն կարող է չափազանց մեծ նշանակություն ունենալ Հայաստանի Հանրապետության ապագայի վրա։ Այս օրերին, երբ երկրի ներսում նորընտիր խորհրդարանում քաղաքական բանավեճերը երբեմն անցնում են կոռեկտության սահմանը, երբ ընդդիմությունը քննարկում է աշնանային համախմբման հնարավորությունը, Հայաստանի շուրջ լրջագույն աշխարհաքաղաքական գործընթացներ են ծավալվում, մի կողմից մենք ականատեսն ենք հայ-ռուսական հարաբերություններում կուտակված հարցերի խորացմանը, իդեպ սա վերաբերում է նաև Հայաստան-ԵԱՏՄ, Հայաստան-ՀԱԲԿ հարաբերություններին, մյուս կողմից տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները մեծացնում է իր ֆինանսական ներգրավվածությունը տարածաշրջանային հաղորդակցության ուղիներում, մասնավորապես TRIP-ում, ինչը ըստ էության նոր դինամիկա է հաղորդում հայ-ամերիկյան հարաբերություններին։ Մյուս կողմից էլ Ադրբեջանից շարունակում են հնչել մեզ արդեն ծանոթ հայտարարությունները Հայաստանի Հանրապետության մայր օրենքի փոփոխության եւ խաղաղության պայմանագրի ստորագրման ուղիղ կապի մասին։ Որտեղ է Հայաստանի ազգային պետական շահ այս բարդ խաչմերուկում, այս բարդ խճանկարում եւ ինչ է պետք անել, որպեսզի կարողանանք ապահովել ներքին կայունությունը եւ դիմագրավել արտաքին ճնշումներին։ Այս հարցերի մասին ենք զրուցելու առաջիկա 30 րոպեների ընթացքում, սա Ազատ զրույց է Free News-ի եթերում, զրուցակիցս Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ, վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանն է, բարև ձեզ, պարոն Խուրշուդյան։ Սկսենք ներքաղաքական իրավիճակից, մասնավորապես նոր ձևավորված ազգային ժողով, առաջին նիստեր եւ առաջին քաղաքական բանավեճեր, ընդհանուր ինչ տպավորություն ունեք այս բանավեճերից։ Սա քաղաքական բանավեճ է, քաղաքական մշակույթի դեմքն է, անկեղծ եւ առանց շպարի, թե ինչ է։ Տխուր տպավորությունն է, ու ճիշտ ասած չէ ուզենա շատ խորանալ այն տեքստերի եւ այդ քննարկումների մեջ, որտեղ այնտեղ ինչքան էլ որ քաղաքական կամ բայց շատ է զուգորդվում ոչ շատ շռետորաբանությամբ ազգային ժողովին ոչ արիր։ Այդ նշաձողը ով սահմանեց իշխանությունը, ընդդիմությունը։ Եթե դա նշաձող համարեն քաղաքական բանավեճի։ Փոխադարձ, ինձ թվում է երկուսն էլ իրենց պատասխանատվությունը ունեն այդ նշաձողի համար։ Իսկ իշխանությունը կարծում եք adekvat պատասխան պիտի տա, համարժեք, նույնիսկ ավելին, թե իշխանությունը կոչված է մի քիչ ավելի զուսպ լինելու։ Գիտեք, մի կաթիլ մեղրի պատմությունն է, հիմա adekvat պատասխան ինչին։ Նրանք էլ ասում են, մենք էլ ինչ որ ասում ենք, այն մի ասացի հիման վրա եւ այլն, այդ լրիվ չգիտեմ, դա ուղղակի մատնում է քաղաքական տեքստերի պակասը։ Դա է, խնդրեմը դա է։ Հիմնական օգտագործվող եզրերթներից մեկը, ասենք, այդ գերմանմիշությունն էր, իշխանությունն էլ հակադարձում է, թե գերմանմիշությունն էր պետությունից թալանելը այսքան տարիների, սրան ինչպես եք վերաբերում։ Դե այդ ամեն ինչ կարելի է ասել քաղաքական տեքստով, իշխանությունը կարող է դա ասել քաղաքական տեքստով, առանց ուրեմն վկայակոչելու, եթե իրենք համարում են, որ օպոնենտը ցածր է մակարդակով, ուրեմն պետք չի իջնել այդ մակարդակին։ Եթե օպոնենտը օգտագործել է նման բառեր, պետք չի հիմա էլ բերել այդ բառերը ազգային ժողովում կրկնել։ Իսկ եթե ընդունում եք, որ դուք էլ նույն մակարդակի եք ու խնդիր չի ձեր համար նույն մակարդակում ասես պինգ-պոնգ խաղալ, իմացեք, որ հասարակությունը դա շատ վատ է ընդունել։ Այդ թալանի մասով այսօր վարչապետը հայտարարեց, թե ծրագիր ունեն կամ նպատակադրում ունեն մինչև 2031 թվականը հետ վերադարձնել 2 միլիարդ դոլարի գույք այդ թալանվածներից։ Սա իրատեսական բան եք համարում։ Ընդհանրապես միլիարդների գույք կա վերադարձնելու։ Եվ հիմա պետք է հասկանալ, թե ինչ մեթոդաբանություն են տրվում գնալ, ասենք, օրենքի տառին համապատասխանության ճանապարհով եւ ասում եք մեխանիզմները արդեն գործարկվել են, ամբողջ թափով արդեն աշխատում են եւ մինչեւ 2031 թվականի 2 միլիարդի գույք պետք է վերադարձնենք։ Այո, դա շատ լավ է, քիչ է, 2 չէ, պետք է ավել լինի, բայց դե թող դա էլ անեն, էլի գոհենք։ Մանավանդ հիմա գույքը գնալով թանկանում է եւ գույքի վերադարձը շատ կարեւոր է։ Իրականում պետք է նաև ինձ թվում է ցույց տալ, թե ուր են ուղղում այդ գումարները։ Օրինակ Արցախից եկած ժողովրդին, հա, փախստական մեր հայրենակիցներին, բռնագաղթեցված մեր հայրենակիցներին, պետք է
փոխհատուցել նաև իրենց թալանողների մասով, հա, այսինքն իրենց թալանողներից գույքի վերադարձ իրականացնել, այնտեղ իրենց թալանողներից, որոնք այստեղ բազմաթիվ գույքեր ունեն։ Եվ այդ գույքերը ուրեմն վաճառքի հանել եւ դրանք հավասարապես բաշխել ինչ որ կամ ոչ թե հավասարապես, այլ առավել սոցիալապես անապահով խավերին, որոնք դեռ դժվարանում են տան հարց լուծել, աշխատանքի տեղավորման հարց լուծել, այսինքն վերապատրաստման կարիք ունեն իրենք եւ այլն, այդպիսի ծախսեր հոգալ այդ թալանչիների հաշվին։ Կամ այստեղ այն ինչ որ ժամանակին չի բավարար չի տրվել բյուջեի սակավության պատճառով, իսկ բարձվում է բյուջեն թալանել են թոշակառուներին, սոցիալապես անապահով խավերին, տնտեսական ինչ-որ ծրագրեր իրականացնել, երիտասարդության համար ծրագրեր իրականացնել, այդ ամբողջը կարելի է նպատակային ցույց տալ, որ այս ինչ թալանչին ունեզրկելու հետևանքով առաջացած այս $100 միլիոն ուղղում ենք այս ծրագրերին, որ այդ ծրագրի շահառուներն էլ արդեն իմանան, որ դա ինչ-որ абստրակտ փողեր չեն, որ ինչ-որ գնում են ինչ-որ տեղ, հետո ինչ-որ տեղից նոր բաշխվում են, որ կարող է եւ չլինեն, չէ։ Հենց կոնկրետ փողեր են, որ կոնկրետ շահառուների խմբերին գնում է եւ եթե չլինեին, այդ շահառուները այդ գումարները չեն ստանա։ Լավ, իսկ ընդդիմության դաշտում ինչ է կատարվում։ Ուժեղ Հայաստանի առաջնորդը հայտարարում է հանդիպումների մասին, համախմբման հեռանկարով, ասում է ԲՀԿ-ի հետ ենք հանդիպում, չգիտեմ մյուս կուսակցությունների, սա ինչ որ բանով տարբերվելու է, կարծում եք նախընթաց այդ նմանատիպ փորձերից, չհաջողված փորձերից ընդդիմության համախմբման։ Ուրեմն ընդդիմությունը փորձում է քաղաքական process-ի իմիտացիա իրականացնել։ Իրենց մոտ քաղաքական process չկա, իրենց մոտ կա հրահանգավորում։ Կրեմլից ինչ որ կհրահանգեն, էլ կանեն։ Հիմա եթե ինչ որ հրահանգ է եղել, որից առաջ պետք է նախորդի ինչ որ ձևական քննարկումներ, քաղաքական գործընթացի իմիտացիա, դե պարզապես անեն։ Դե քաղաքական գործընթացի, չգիտեմ, դուք ասում եք իմիտացիա, իրենք ասում են հանդիպումներ են, մյուսը ասում է, որ քաղաքական թեժաշուն լինելու է մոտավորապես, հա, ծանր զարգացումներ լինելու են եւ այլն եւ այլն։ Սա իրատեսական բան է այս աշնան համար։ Այսինքն ինչ է լինելու թեժաշում, ավելի շատ են օգտագործելու ազգային ժողովում այդ տհաճ ռետորաբանությունը ու անվանելու են թեժացավ, թե իրենք պատրաստ են հազարավոր մարդիկ փողոց հանել, հանող լինեն կհանեն։ Իդեպ այդ ազգային ժողովի այդ ռետորաբանությունը կարծում եք, ես որ հարցրեցի, կարծում եք սա քաղաքական մշակույթի կամ քաղաքական գործառության պակասի հարց է, թե սա գիտակցված պլանավորված մարտավարություն է ազգային ժողովը հնարավորինս վարկաբեկելու, ապա լեգիտիմացնելու եւ այլն, որպեսզի առավել եւս որ իշխանությունը պետք է հասկանա, որ նման մակարդակի ռետորաբանությունը օգտակար է հենց ճակերտավոր, օգտակար է հենց ընդդիմության համար, որ իրենք նման կերպ ցույց տան իրենց գոյությունը, արդարացնեն իրենց գոյությունը եւ նաեւ փորձեն ինչ-որ ապակայունություն մտցնել։ Առավել եւս իմաստը որն է անընդհատ առիթներ տալ դուք էլ ձեր կողմից Տարոն Չախոյանի նաև այդ արտահայտությունը եւ այսինքն իմաստը որն է, թե անպայման պետք է սեփական նաև ներկայությունը որոշ падգամավորների, նոր падգամավոր ընտրված մարդկանց ցույց տալ, որ մենք այստեղ ենք, մենք կանք եւ մի սուր բան ասենք, մեր շուրջ բաներ մեր լրագրողական դաշտն էլ ինչն է ամենակարևորը իրենց համար, այդպիսի բաները, որ գնեն սկսեն, այ դու սենց ասի, դու նենց ասի, քաղաքական տեքստեր քննարկելու փոխարեն այդ այնպես բան լինի, ամբողջ օրը դրա վրա կծախսեն, որտեղ այդտեղ լայքերը շատ է հավաքվում։ Իսկ քաղաքական տեքստի տակ լայքեր չեն հավաքվում, որակի տակ լայքերը ցավոք սրտի քիչ են դեռ։ Հատկապես այս շրջանում, երբ որ հայ-ռուսական հարաբերություններում լիքը կուտակված խնդիրներ կան եւ չգիտենք թե ինչ կլինի, չգիտեմ, հայ-ամերիկյան հարաբերություններ, թրիպ ներդրումներ, մյուս կողմից անորոշություն Միացյալ Նահանգներ, Իրան, Հայաստանի համար լիքը խնդիրներ կան, բայց ազգային ժողովում այսպիսի ախր նաև այդպիսի խնդիրներ քննարկելն է իրենց համար խնդիր ընդդիմության տվյալ դեպքում համար այդպիսի հարցեր քննարկելուց իրենք բացահայտվելու են, չէ՞։ Իրենք իրենց դիրքորոշում բացահայտելու են կամ իրենք այնպիսի բաներ պետք է ասեն, որ հավատարիմ մնան Կրեմլի իրենց տիրակալներին, կամ եթե հանկարծ հակառակ բաներ ասեն, ընդդեղից դժգոհություն առաջանա եւ խնդիրներ ունենան Կրեմլի հետ։ Երկու դեպքում էլ իրենք ցուկցվանգի մեջ են, այսինքն փակ ուղի մեջ են նաև, համ ժամանակային առումով, համ
ուրեմն քաղաքական այդ դիրքավորման առումով։ Հիմա տեսնենք Կրեմլի հետ ինչ հարաբերություններ կան, այսինքն հարաբերություններում ինչ խնդիրները, արկա խնդիրները ինչպես է պետք լուծել։ Մոսկվան շարունակում է տնտեսական սահմանափակումները, տնտեսական արգելքները, երեք էր այսօր է նորից նոր ապրանքներ են գտել, էլի ինչ որ հանքային ջուր, գազավորված ջուր, էլի ինչ որ բաներ նորից արգելափակել են եւ այլն եւ այլն։ Սրա դեմ Հայաստանի պատասխանը ինչպիսին պետք է լինի քաղաքական եւ տնտեսական երկու տարբեր հարթություններում էլ։ Ընդհանրապես պետք է նախ հաշվարկել տեսնել, որ տոկոսն է կազմում իրենց այդ բաժանմիջոցների տակ գծած ապրանքները եւ ապրական շրջանառության որ հատվածն է տուժում։ Հետո պետք է հաշվարկանել տեսնել մենք ինչքան ենք տուժում ԵԱՏՄ-ի մեջ գտնվելով, որտեղ մենք միանշանակ տուժում ենք, բայց շահում ենք զուտ առևտրի շնորհիվ, այսինքն այդ մաքսերի շնորհիվ տուժում ենք, թանկ ապրանքների պատճառով տուժում ենք, դուք գիտեք մեքենաները մեր մոտ թանկ են ի տարբերություն Վրաստանի, շատ այլ բաներ կան մեր մոտ թանկ է, եւ այդ ամեն ինչ թանկությունը ինչ որ չափով փոխհատուցվում էր ավելի էժան Ռուսաստանի հետ առևտուր անելու հնարավորությամբ։ Եվ էժան գազով ասենք, հա։ Եթե այդ ամեն ինչը չի լինում կամ դրա մի զգալի մասը չի լինում, պետք է հաշվարկել, որ զգալի մասը չի լինում, թե էմոցիոնալ որոշումների տեղ չի բնականաբար ամեն ինչ պետք է չոր հաշվարկ լինի։ Եվ եթե տեսնում ենք, որ այդ վնասված հատվածը այնքան մեծ է, որ այլևս մենք չենք կարողանում փոխհատուցել այդ վնասված հատվածը Ռուսաստանի հետ առևտրով, եւ որտեղ այդ առևտուրն նվազում է, դե ուրեմն պետք է ԵԱՏՄ-ից դուրս գալ, ու մեր գլխի ճարը տեսնել են, որ ասում են։ Դա ինչ որ շոկային կարճ շրջան կլինի, որից հետո Ռուսաստանի, ոնց որ Վրաստանի հետ եղավ։ Հա, ռուս-վրացական հարաբերություններն էլ մի պահ շոկի մեջ, այսպես, չնայած այնտեղ դուրս գալ մնալու հարց չկար, իրանք երբեք չեն էլ մտել ԵԱՏՄ, որ դուրս գային կամ մնային, բայց այդ պատերազմի պատճառով, ռուսական ագրեսիայի պատճառով, այլ խնդիրների պատճառով մի շրջան, ոչ երկար շրջան, այդ առևտրաշրջանառությունը նվազեց, հետո լրիվ վերականգնվեց, չլինելով ԵԱՏՄ-ի անդամ։ Նույնը մեր մոտ է լինելու, որտեվ այն ինչ որ իրենց ձեռնտու է, վաղ թե ուշ իրենք առնելու են մեզանից եւ վաճառելու են մեզ։ Եթե գազը թանկ են վաճառել, մենք չենք առնի, ուրիշ տեղից կառնենք։ Հիմա մենք ավելի շատ որ փուլում ենք այդ հարցերը կարգավորելու, թե դուրս գալու։ Միտումը ինչ է ցույց տալիս։ Տեսեք, մի կողմից վարչապետն ասում է, եթե այս հարցերը չլուծվեն, դա կլինի ԵԱՏՄ վերջի սկիզբը։ Մյուս կողմից այսօր հենց գնացել է Ղրղըզստան, մասնակցելու ԵԱՏՄ այդ միջկառավարական խորհրդի նիստին, որպեսզի հարցերը բարձրացնի եւ կարգավորի։ Դե այո, իհարկե պետք է հարաբերությունները պահի։ Քանի դեռ այդ հաշվարկը ցույց է տալիս, ենթադրում եմ, որ դեռ ցույց է տալիս, որ այդ պատժամիջոցների տակ ընկած ապրանքներից ավել այնքան մեծ չէ, որ հանուն դրա խզվի ամբողջ ապրանքաշրջանառությունը, կամ ոչ թե ապրանքաշրջանառությունը խզվի, այդ էլ դեռ հարց է, կխզվի թե չէ ԵԱՏՄ-ից դուրս գալուց հետո, այլ այդ մաքսերի մասով մենք հրաժարվենք փաստորեն անմաքս առևտրից ԵԱՏՄ-ի հետ, երկրների հետ, չնայած ԱՊՀ ներսում լինելը արդեն բավարար է այդ անմաքս առևտրի համար, Ուզբեկստանի օրինակը ձեզ լավ դա ցույց է տալիս, բայց կա այսպիսի բան, եթե մենք դուրս ենք գալիս ԵԱՏՄ-ից, մենք սկսում ենք գործընթաց ԵՄ մտնելու համար, որտեվ եթե այնտեղ խնդիրներ ենք ունենալու, գոնե այստեղ անմաքս առևտուրը ունենանք եւ մենք ունենք 2 տարի այդ բանակցությունները վարելու համար, որտեվ 2 տարի մենք ամեն դեպքում Եվրամիության հետ անմաքս առևտուր ենք անում, որտեվ մաքսերից ազատեցինք գրեթե բոլոր ապրանքները։ Դա 2 տարիով են։ Հա, 2 տարով են ազատել։ Այդ 2 տարվա ընթացքում մենք կարող ենք որոշել ԵԱՏՄ-ի հետ ինչ ենք անում։ Իսկ եթե մեզ ստիպում են, որ մենք արագ որոշենք, ուրեմն պետք է ստիպված արագ որոշենք, դուրս գանք եւ այդ դուրս գալու շահաբաժիններն էլ բաշխենք վնասները փոխհատուցելուն։ Օրինակ, դուրս գալու շահաբաժիններն էլ նելու, որ մենք 100 միլիոնավոր դոլարներ այսօր մաքս տալիս ենք Ռուսաստանին, ընդհանուր կասը ավելի շուտ, մի քանի 100 միլիոն, 3-ից 400 միլիոն դոլար ավելի շատ մենք տալիս ենք ընդհանուր կասա, քան ստանում ենք ընդհանուր կասայից, հա, որովհետև ապրանքաշրջանառությունը ավելի մեծ է հիմա, քան նախատեսվում էր 13-14 թվերին, երբ որ այդ քվոտաները բաշխվել էին, ով ինչքան մաքսից պետք է ընդհանուր կասա տա։ Հիմա այդ ամեն ինչը, եթե գալիս է, մնում է Հայաստանում այդ մի քանի 100 միլիոն դոլար ավել գումարը, դրանով կարելի է գազի գումարը փոխհատուցել, եթե գազը թանկանում է, օրինակ կրկնակի թանկանում է։ Եթե ավելի թանկանա, հաստատ իմաստ կունենա ուրիշ տեղերից առնել, նույնիսկ հեղուկ գազ, խտացված գազ բերել եւ այլն տարբեր միջոցներ կա կամ թուրքմենական սվոտով ուրեմն բերել թուրքմենական գազը կամ վերջի Իրանից գնել այն գնով, որը որ Իրանը առաջարկում է, շատ ավելի էժան, քան այսօրվա կրկնակին լինելը։ Ռուսաստանից կախվածությունները միայն ոչ միայն գազով է, այլ գազի հետ կապված ենթակառուցվածքներով։
Այդ է շատ լավ հարց է բարձրացնում։ Երբ որ ես ասում եմ, պետք է հաշվարկ անել բալանսը լրիվ, այդ բալանսի մեջ այդ բալանսի որոշ էլեմենտներ արդեն վարչապետն էլ հնչեցնում։ Օրինակ բազայի մասին ակնարկեց, որ կարող է գույք ունեն այստեղ, որի համար պետք է 2 միլիարդ դոլար վարձ տան։ Ուրիշ այդպիսի բան չունեն, որ 2 միլիարդ դոլար վարձ տան, դա բազան է, որը այլևս մեզ պետք չի։ Ինքը ավելի շատ վնաս է մեզ տալիս եւ վտանգ է մեր համար եւ անուն չտվեց, բայց ասես բաներ կան, որ ակնհայտ է, այդ մեկ, հա, երկրորդը գազային պայմանագիրը։ Մենք գազային այդ կաբալային պայմանագիրը, խայտարակ պայմանագիրը, որ 13 թվականին Սերժ Սարգսյանի ձեռամբ կնքվեց, ուրեմն անվավեր է ինքը իրականում, որտեղ օրինական ճանապարհով չի վավերացվել ազգային ժողովի կողմից։ քվեարկության կարգը։ Այո, քվեարկության կարգը խախտվել է։ Եվ նույնիսկ իշխանության ներկայացուցիչները, դաշնակցության ներկայացուցիչները, մինչև հիմա հիշում եմ Ռոստոմյանն էր ասում, որ դե մի օր եթե պետք լինի, մենք կարող ենք մտնել սահմանական դատարան եւ չեղալ համարել։ Երբ որ ասում են, «Էս ինչ բերեցիք մեր գլխին, էս ինչ գազային պայմանագիր եք ստորագրել, որով մենք սեփական տարածքը տնօրինելու իրավունք չունենք գազի մասով, նոր գազատար կառուցելու իրավունք չունենք, դե հարցնենք իրենց»։ Եվ ինքը ասեց, դե անվավեր էր եւ այտենց այդ քվեարկության բանը պետք է համրական դատարան մտցնել եւ անվավեր ճանաչել, որ դա օրինական ճանապարհով չի անցել բոլոր ընթացակարգերը եւ վավերական պայմանագիր չի, վերջացավ, թող գնան, ինչ ուզում են անել։ Մանավանդ հիմա, եթե փոխհատուցում էլ ուզեն, հիմա Գազպրոմի արժեթղթերի գները այնքան ցածր են, որ հանգիստ կարող ենք գցվել, այն որ ասում է ազգովի մարտամի 1000 դրամ գցվենք իրենց այդ գազի գումարը ենթակառույցներից տեղի տանք։ Այս հիշում եմ, այսպեսի նաեւ արգումենտ կա, որ քվեարկություն ձեռքով է եղել, ձեռքով քվեարկություն կարելի միայն այն դեպքում, երբ որ տեխնիկական միջոցները չեն աշխատում, բայց այդ ժամանակ տեխնիկական միջոցները աշխատել են, մենք գիտենք ինչ պատճառով ձեռքով քվեարկեցին այդ պայմանագիրը։ Լավ, իսկ ԵԱՏՄ-ի ցենկում հապկի հետ կապված հապկում մեր ճակատագիրը ինչ պիտի լինի։ Հապկ, բացի նրանից, որ Հայաստանը հապկում այլևս չի փաստացի, հապկ չկա։ Հապկը ինչ է արել միջև հիմա։ Մի բան արել է, վերջի հապկի ինչ որ տեսանելի գործողությունը 22 թվականներ, թե 21-ի վերջներ, երբ որ Ղազախստանում ինչ որ օպերացիա իրականացրեցին, այն էլ անունը դրեցին հապկ, բայց դա ռուսական օպերացիա էր, ուղղակի լեգիտիմացնելու համար ինչ որ բան արեցին։ Դրանից հետո Ռուսաստանը կարողացել է հապկին ներգրավել որևէ իր արկածախնդրության մեջ, օրինակ Ուկրաինայի դեմ, Բելարուսիում իր վարժանքներիում եւ այլն, ոչ մի անգամ չի կարողացել։ Իսկ Մոսկվայի այս գործողությունները, տնտեսական սահմանափակումները, գազային շանտաժի մասին ակնարկներ եւ այլն, սա ընդդիմության բարկանիշի վրա չի ազդում։ Ընդդիմությունը ինչպես է բացատրում, որ Ռուսաստանը ճիշտ է կամ արդյոք համոզիչ է այն պնդում, որ մենք ռուսամետ չենք, թող իշխանությունը կարգավորի այդ հարցը։ Գիտեք, ընդդիմության գործը միշտ հեշտ է։ Երբ որ դու իշխանության չես, դու ոչ մի բանի համար պատասխանատու չես։ Դու մենակ կարող ես քննադատել։ Բայց ամեն դեպքում քո դիրքորոշումը վաղ թե ուշ պետք է արտահայտես։ Ինչ է նշանակում, մենք կապ չունենք իշխանությունն է, թե ոնց ուզում է թող լուծի։ Հա, լավ, իշխանությունն է լուծող, բայց դու քո դիրքորոշումը ո՞րն է։ Դու ում կողմից ես այստեղ աշխատում։ Հայաստանի Հանրապետության, անկախ նրանից թե ով է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, թե Ռուսաստանի շահերն է սպասարկում։ Հələ որ ինքը իր ամբողջ այդ ռետորաբանությամբ, իր ամբողջ անելիքով, ասելիքով ցույց է տալիս, որ ինքը Կրեմլի սպասարկուն է, 5-րդ շարասյուն։ Խոսքը խորհրդարանական ընդդիմության մասին։ Հիմա կանք Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերություններին եւ TRIP նախագծին, TRIP plus հիմնադրամի կապիտալը կրկնապատկվեց, հա, 201 էր, հիմա դարձավ 402 միլիոն, ինչ է ակնկալում Միացյալ Նահանգները այս ֆինանսական ներդրման ներարկման դիմաց։ Փոքր դատարից հետո շարունակենք, վերադառնանք վարքյաններ անց։ Հիշեցնեմ, սա Ազատ զրույց է Free News-ի եթերում, ես զրուցում եմ վերլուծաբան Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ Հովսեփ Խուշուզյանի հետ, մենք ներքաղաքական եւ հայ-ռուսական հարաբերություններից անցանք հայ-ամերիկյան հարաբերություններին, այստեղ հատկապես նորություններ ունենք եւ այցերի տեսքով եւ ֆինանսավորման հարցային է, թե ինչ է ակնկալում Միացյալ Նահանգները, ինչպես եղավ, որ ավելացավ այդ կապիտալը TRIP plus-ի։ Ես չեմ կարող ստույգ ասել, բայց խոսակցություն կա, որ այդ գումարի հավելումը փոխհատուցելու է Հայաստանի կողմից ռուսական երկաթգծերի լիցենզիայի չեղարկման արդյունքում հնարավոր
փոխհատուցման գումարը, որ Հայաստանը պետք է այդ ռուսական երկաթգծերի ներդրումը վերադարձնի, հա, որը որ նա արել է, իբր թե արել է, հա, դա էլ մի ուրիշ պատմություն է։ Նու իրենք ասում են իհարկե շատ ավելի մեծ գումարների մասին, ոչ թե 200 միլիոնի, բայց ես կարծում եմ 200 միլիոնը բավարար կլինի, որ իրենց ախորժակները փակեն, որտեվ հիմա ինքը ռուսական երկաթգծերը կառավարությունից իրենց բարբերաբար փող է մուրում սեփական կառավարությունից, որ չքանդվի, որ բանկրոտ չլինի ուղղակի։ Եվ կառավարությունը ամբողջությամբ չի տալիս, մի փոքր մասն է իր պահանջածի տալիս իրեն, որ ինքը գոնե այսպես ջրի երեսին մնա, ոչ մի ներդրումներն մասին խոսք չկա, ոչ մի գործ անելու մասին խոսք չկա, այնքան որ չփլուզվի։ Այսինքն նույնիսկ կարելի է մտածել, որ սա կարող է ռուսական կողմից ձեռնտու լինել, որպեսզի Հայաստանը Եթե քաղաքական աստառը չլներ, ասպեկտը քաղաքական չլներ, որ են կարճած ուզում են մնան, որ այդտեղ չթողեն ոչ մեկ երկաթգիծ կարողանա զարգացնի, որ իրենց Ռուսաստանով անցնող երկաթգծի հնարավոր վերագործարկումը դեռ ավելի մոտենա, հա։ Եթե դա չլիներ, իրանք մեծ ուրախությամբ այդ 200 միլիոնը, եթե 200 միլիոն պետք է իրանց տրամադրվի, չգիտեմ, կարող է 100 միլիոն պետք է տրամադրվի, չեմ կարող ասել։ Նույնիսկ 100-ն էլ մեծ ուրախությամբ կվերցնեին ու 1000 ու մի այնտեղ ծակուցուկեր ունեն փակելու իրենց բյուջեում կփակեն։ Այսօր Ռուսաստանը այդ վիճակում է, որ 100-200 միլիոնին էլ կակա է ասում։ Բայց հիմա տեսնենք բանակցությունները ոնց կգնան։ Այստեղ մեծ աշխարհքաղաքական, աշխարհտնտեսական համատեքստը կա, հա, եւ ասենք այսպես Միացյալ Նահանգները այս ներդրումները ներարկելով կարծես գնում է իր ազդեցությունը հարավային Կովկասում։ Դե ինքը Ռուսաստանի հետ այնպիսի հարաբերություններում է, որ շատ կոշտ Ռուսաստանի դեմ քայլեր որևէտեղ չի անում, տեսել եք Թրամփը ոչ միտեղ, եւ դա էլ գուցե նպաստի, որ այդ բազարը ավելի հեշտ գնա, կոպիտ ասած Ռուսաստանը դեմքը չկորցնելով դուրս գա այդտեղից, ասելով, որ դե մենք Թրամփի հետ լավ ենք, մեզ ոչ թե մեր ձեռքից խլում են, Հայաստանի միջոցով այլ ընդամենը մեզ փոխհատուցում են, մեզ էլ լավ էլ գումար են տալիս, մենք այդ գումարի կարիք ունենք, ըստ էության ստվերային աջակցություն են ցուցաբերում Ռուսաստանին ֆինանսական այդ գումարի չափով։ Իսկ ինչ դիտարկումներ ունեք Թրամփի ներկայացուցիչ Լայստոնի եւ Սակալովի Տրիպոլիսի ղեկավարի այցի հետ կապված, սա նաեւ ինչ ազդակ էր Մոսկվային։ Ну, այստեղ մենակ Մոսկվայի ազդակի հարցը չէ, այստեղ իրականում շատ լուրջ ենթակառուցվածքային ծրագրերի մասին է խոսքը, միայն երկաթգծի մասին չի։ Դա գիտեք, ամենակարևորը այստեղ նավթատարերի եւ գազատարերի կառուցումն է, երկաթգծի զուգահեռ իհարկե, այլ ճանապարհների վերագործարկումը չեմ ասում, ավտոմոբիլային ճանապարհների, այլ մալուխները, հոսանքի գծերը եւ այլ էլեկտրական գծեր չեմ ասում, այդ ամբողջ շատ կարևոր է, բայց ամենակարևորը երկաթգծին զուգահեռ դա նավթատարների, գազատարների, այսինքն ղազախական նավթի համար նավթատարի կառուցում, որովհետեւ մենք գիտենք հիմա Ղազախստանը խնդիրներ ունի։ Նովորոսիսկ գնացող իր նավթը մեկ Ռուսաստանն էր փակում, ինչ որ ճնշում գործադրելու համար Ղազախստանի վրա։ Հիմա էլ ուկրաինական դրոններն են հարվածում այդ նավթի, ուրեմն տեղափոխման այդ նավահանգստերին եւ այդ տերմինալներին եւ Ղազախստանի բանը համախառն ներքին արդյունքը կարող է մինչեւ 10% անկում ունենալ։ Այդպիսի բաներ կա, ուրեմն կանխատեսումներ կա այս տարվա համար։ Դա Ղազախստանի համար շատ ծանր հարված է լինելու։ Եվ իրենք պատրաստ են եւ ղազախները եւ ել չեմ ասում նաեւ ամերիկացիներ եւ այդ կորպորացիաները, հատկապես ամերիկյան նավթային կորպորացիաները պատրաստ են այդ նոր նավթատարը կառուցել, որովհետեւ ղազախական վաղմիսօր դրան կարող է միանալ ուզբեկական նավթը, այդ գա հասնի Ադրբեջանով, Հայաստանով, Թուրքիա եւ այդտեղից արդեն կարող է Ջեհանում կլինի, թե որտեղ կլինի նոր ուրեմն տերմինալը կարող է մինչև Եվրոպա ուղիղ տանեն հասցնեն։ Այդ նավթը Հայաստանով եթե անցնում է, մենք 1000 մի խնդիր ենք լուծում։ Եվ գազը, թուրքմենական գազը այս դեպքում։ Պարզ է, որ ոչ ադրբեջանական գազը, ոչ ադրբեջանական նավթը բավարար չեն որևէ ինչ որ հավելյալ ուրեմն գազատար կառուցելու համար կամ նավթատար։ Իրենք ինչ որ ունեն, հələ մի բան էլ տեղ ունեն հələ ավելացնելու։ Բայց եթե ղազախական նավթն է ավելանում, Բաքու-Ջեհանին արդեն չի հզորությունը չի բավականացնում դրա համար։ Նույնը ուրեմն Բաքու-Էրզրումը, Բաքու-Թբիլիսի-Էրզրում գազատարը, հա, տանապը այսպես կոչված, ինքն էլ չի հզորությունը չի բավականացնում գազի, ուրեմն եթե թուրքմենական գազը միանա այդտեղ։ Բայց եթե նոր է կառուցվում, բնականաբար հզորը կկառուցվի, թուրքմենական գազը կգնա Եվրոպա, որ լրիվ արդեն ռուսական գազին փոխհատուցի։
Եվ այդտեղ էլ մենք էլի գազի խնդիրն էլ կլուծվի մեր վերջնականապես։ Այդտեղ արդեն չենք էլ նայելու Ռուսաստանը էժան է վաճառում, թանկ է վաճառում, հաստատ թուրքմենական նավթը, գազը ավելի էժան է լինելու եւ արդեն լինելու է մեր նաեւ տրանզիտի հաշվին։ Որովհետեւ եթե տրանզիտ է լինում, դա դու գումար ես ստանում այդ տրանզիտից եւ այդ գումարի հաշվին նվազում է քո ծախսերը։ Էլ չեմ խոսում նաեւ Իրանի հետաքրքրությունը տրանզիտային գազատար Հայաստանով կառուցելու մասին, գիտեք, այս վերջի այցելությունը ենթակառուցվածքների նախարարի Իրան, այնտեղից հետո արտահոսք եղավ, ընդ որում իրանական կողմից արտահոսք եղավ, որ իրենք հետաքրքրված են Հայաստան դիտարկում են պես տրանզիտ նաեւ։ Ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այդ Թուրքիա չի չէ գնալու, այնա Թուրքիայով սահման ունեն կտանեն, եթե Թուրքիայով հետաքրքրված լինեն Եվրոպա մտնելու, Թուրքիան հզորացնելու, այնա կասեն Թուրքիայով կանենք, էլ Հայաստանը ինչներս է պետք։ Բայց իրենք միշտ էլ ասել են, քանի որ Հայաստանն ու Վրաստանը չունեն աշխարհաքաղաքական ամբիցիաներ եւ այդ գազը իրենց տարածքով անցնելու դեպքում երբեք չեն օգտագործի ճնշում գործադրելու այդ գազը մատակարարող երկրի վրա, այս տվյալ դեպքում Իրանի վրա։ Ուրեմն իրենք շահագրգռված են, որ այդ տրանզիտը լինի Հայաստան-Վրաստան, հետո էլ Սևծովով ուրեմն Եվրոպա։ Խոսքը մինչև 100 միլիարդ խորանարդ մետրի մասին է։ Իդեպ թուրքմենական գազն էլ 70-80 միլիարդ խորանարդ մետրի մասին է։ Դա հսկայական ծավալներ են։ 100 միլիարդի դեպքում մենք 600 միլիոնից 1 միլիարդ դոլար մենակ տրանզիտային գումար կարող ենք ստանալ Իրանից գազի ուրեմն արտահանման դեպքում։ Պարզ է այդ այն ապագայի հարցն է, երբ որ Իրան-ամերիկյան համարաբերությունները լուծված կլինեն, բայց դա ինձ թվում է կարճ ապագայի հարց է։ Դա արդեն գնում է դրան, որտեղ Իրանի ղեկավարությունը հասկանում է, որ սենց չի կարող շարունակվել եւ արդեն զիջումներ հերթով անում է եւ կարծես թե Օրմուզի շուրջ էլ արդեն պայմանավորվել են առաջիկա օրերին այդ հարցը կլուծվի եւ ոչինչ չի խանգարելու նաեւ ամերիկյան նավթային ընկերություններին, նավթագազային, որ իրենք վերցնեն այդ կառուցումը իրենց վրա եւ շահույթները իրենք ստանան։ Եվ այդտեղ էլ Թրամփը շահագրգռված կլինի եւ Իրանի հետ հանգիստ այդ գործարքին կգնա։ Եվ այդտեղ է կներեք, որ մեզ պետք է լինելու այդ Գազպրոմի այստեղի ենթակառույցները լրիվ վերցնել, սեփական ազգայնացնել, ինչի պետք է իրենց փոխհատուցել, ալել եմ ասում այսօրվա Գազպրոմի ուրեմն բաներով, ակցիաների գներով եւ այդ պայմանագիրն է խայտարակ չեղալ համարել։ Նույնիսկ այսպես մակերեսին դիտարկելով այս բոլոր հնարավորությունները, մենք երբեմն ասում ենք աշխարհքաղաքական տեկտոնական փոփոխությունները եւ այդ ձևակերպումը կարծես սովորական են դարձել մեր աչքուական ջի համար, հա, տեկտոնական փոփ, բայց իսկապես տեկտոնական փոփոխությունների հնարավորություն կա։ Միաշնակ դա երևում է։ Եթե Հայաստանը դառնում է խաչմերուկ, այն ինչ-որ Ուրսուլա ֆոն դեր Լայնն էլ արդեն մի քանի անգամ կրկնեց, այսինքն խաղաղության խաչմերուկ, բայց նաեւ լոգիստիկ խաչմերուկ, դա նշանակում է, որ մեր համար, այո, մեր դիրքի աշխարհակաղակական դիրքի տեկտոնական տեղաշարժ է տեղի ունենում, բայց նաեւ տարածաշրջանի անվտանգության տեսակետից։ Որտեւ եթե այդ նավթատարներն ու գազատարները Հայաստանով են անցնելու, վերջացավ էլ Հայաստանի վրա հարձակվելու որևէ հեռանկար Ադրբեջանը չի կարողանա փայփայել տեսանելի ապագայում։ Իսկ ինչու է Ադրբեջանը շարունակում հնչեցնել մեծ ծանոթ այդ հայտարարությունները։ Խաղաղության պայմանագիր չի ստորագրվի, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը իր մայր օրենքը չի փոխել։ Դե որպեսզի այդ ամենը կախի, նորից որպեսզի այդ ամենը կախի, մենք եթե տեսնում ենք, որ Հայաստանի դիրքը ինչքան կարող է զարգանալ, ավելանալ, հզորանալ, ինչքան գումարներ մուտք կարող է գործել, իսկ կանխատեսումներով ընդամենը 5-6 տարի հետո կարող է կրկնակի համախառ ներքին արդյունքը Հայաստանի կրկնակի ավելի շատ լինի, մեկ շնչին հաշվով ընկնող իհարկե, քան Ադրբեջանինը։ Իսկ 10-15 տարի հետո կարող է գումարային նույնիսկ ավելի լինի։ Այսինքն Ադրբեջանի լրիվ նավթով եւ այլնով, որի ծավալները գնալով պակասում են դեպ արդեն դա տեսանելի է։ Ինքը փաստորեն 3 անգամ ավելի աղքատ լինի իր բնակչությունը, քան Հայաստանի բնակչությունը։ Իսկ գումարային առումով մենք նույն գումար ունենանք բյուջեում եւ համախառ ներքին արդյունքը ընդհանուր արդեն ոչ թե մեկ շնչի հաշվով։ Նման պայմաններում բալանս է խախտվում, Ադրբեջանը հասկանում է, չէ՞։ Դրա համար ինքը փորձում է խոչընդոտել եւ մեր եվրոինտեգրմանը խոչընդոտել, եւ այդ խաչմերուկի ուրեմն այդ լոգիստիկ այդ բոլոր բաները, ասում է ոչինչ մեզ էլ թող չլինի, մենակ թե Հայաստան չլինի, իսկական այն պատմությունն է, իմ մի աչքը հանի, մենակ թե Արևանի երկու աչքը հանի, հա։ Հիմա այս, բայց նաեւ չի կարողանում շատ պեդալավորել դա, հա, շատ այն որ ասում է սեղմել գազին, որովհետեւ հասկանում է, որ Միացյալ Նահանգները այս բոլոր պրոյեկտներում մեծ շահագրգռություն ունեն, եւ եթե ինքը բացահայտ դրա դեմ աշխատի, այլ ոչ թե այսպես միջնորդավորված այդ ձեր ասած այդ պատրվակներով, թե իբր ստեղ համանուն չեն փոխում, դրա համար ինքը չի ստորագրի եւ այլն, բայց մի օր կգա այդ էլ կսեղմեն, կստորագրել կտան։ Ինձ թվում է ինչքան ծավալվի այս մեծ նախագծերի գործընթացը, պատկերացնում եք, ասենք Վիտկոֆը ու Քուշները գնան Ալիևի մոտ, ասեն շատ էր ձգձգում, ըստ միլիարդների
ախորժակներս սպասում ենք եւ պետք է այդ գազատարները սկսեն կառուցել, որ սկսենք փող աշխատել, դու երկու ոտդ մի կոշիկի մեջ դրեն, այս բանը պահանջում, որ ակնհայտը Հայաստանում հնարավոր չի, որ քո պահանջով հաստատ չի լինի։ Քանի դեռ դու ես անդադ ասում փոխեք համանadությունը, այնտեղ քո ուզածով չեն փոխի համանadությունը։ Մանավանդ խորհրդանում էլ մեծամասնություն չունի քաղաքացիական պայմանագիրը, որ առանց ժողովրդի հարցնելու այդ կետը հանի, բայց նույնիսկ ունենալ էլ չէր կարող, որովհետև դա առաջի 3 անփոխարինելի կետերում է։ Իսկ դա նշանակում է, որ նոր համանadությունը միայն կարող է ընդունվել, որտեղ դա չի լինի։ Այսինքն փոփոխություններ ազգային ժողովի մակարդակով չի կարող։ Իսկ իշխանությունը առաջիկայում կգնա այդուամենայնիվ համանadությունը փոխելու քայլին, թե Եթե Ալիևը դադարի իր այդ ռետորաբանությունը եւ դուրս չգա, որ Ալիևի պահանջով այդ ամեն ինչը արվում, խնդիր չի, 18 թվից խոստանում են, որ պիտի համանadություն փոխեն, որտեղ Սերժ Սարգսյանի կոստյումն է։ Մեծամասնություն չունեն, բան։ Չէ, մեծամասնությունը ուզենչունը պիտի ուրեմն ժողովրդին հայցեն։ Հիմա ժողովուրդը կգնա կքվեարկի մենակ մի դեպքում, եթե ինքը վստահ լինի, որ դա բացառապես Հայաստանի շահերից է եւ դրսի պարտադրանք չի։ Ալիևը դա հասկանալով անդադ ցույց է տալիս, որ հենց իր պարտադրանք է, որ ժողովուրդն էլ չանի դա։ Հասկանում եք, որ չանի, որ ինքն էլ միշտ առիթ ունենա դա չստորագրելու, որովհետև իրականում այդ կետը ոչ մեկին պետք չի Հայաստանում վաղուց, ոչ թե պատերազմից հետո 20 թվի, այլ 93 թվականից հետո, 91 թվականից հետո նույնիսկ, երբ որ Արցախի ժողովուրդը ինքը ասեց, որ չէ, չի գործում այդ վերամիավորման ակտ բան չկա, մենք անկախանում ենք, վերջացավ։ Ու հռչակեցին անկախ պետություն, անկախ նրանից, որ չճանաչվեց եւ այլն։ Եվ մեր հաղորդման վերջում բլից հարցեր եւ արագ կարճ պատասխաններ։ Ազգային ժողովի ամբիոնից ընտրող բառապաշարը խորհրդարանի գիտակցված արժեզրկում, թե քաղաքական մշակույթի անկեղծ դեմք։ Եվնա։ Ընդդիմության աշնանային համախմբումը իրական փողոցային պայքար, թե ընդդիմադիր էլիտաների հերթական ծախողում։ Իմիտացիա եւ ձախողում։ Կհաջողվի Սամվել Կարապետյանին դառնալ ընդդիմության միասնական լիդերը, այո թե ոչ։ Չեմ բացառում։ Ընդդիմության համախմբան փորձը Սամվել Կարապետյանի շուրջ նշանակում է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հեռացում քաղաքականությունից, թե նրանց հետ համաձայնեցված տակտիկա։ Նրանց դերի երկրորդայնացում։ Մոսկվային կհաջողվի տնտեսապես ծնկի բերել Հայաստանին։ Ոչ։ Մինչև 2031 թվականը մինչև 2 միլիարդ դոլարի գույք վերադարձնելու նպատակադրումը իրատեսական է, թե ոչ։ Շատ ցածր պլան կա է, ոչ միայն իրատեսական է, այլ ավելին կարող են։ Հայաստանի կարգավիճակը հապկում, դե ֆակտո սառեցում, թե դե յուրե դուրս գալու նախապատրաստություն։ Երկրորդը։ Մինչև տարեվերջ Հայաստանը պաշտոնապես դուրս կգա հապկից։ Կարծում եմ, որ այո։ Թրիպ նախագծի 402 միլիոն դոլարը տնտեսական ներդրում, թե սեփական ազդեցության գնում տարածաշրջանում։ Մեկը մյուսին չի հակասում։ Սահմանադրական դատարանը կվավերացնի թրիպ համաձայնագիրը։ Այո։ Եվ մեկ միտք, որ կուզենայիք հեռուստադիտողը հիշեր մեր այսօրվա զրույցից։ Հայաստանը մեծ պոտենցիալ ունի եւ այդ պոտենցիալի համար մենք պետք է տնօրինենք եւ պարտավոր ենք տնօրինել մենք մեր սեփական ունեցվածքը, ենթակառույցները, այդ թվում գազային, այդ թվում երկաթգծային, էլեկտրական, այդ բոլոր։ Հիմա էլեկտրական արդեն վերցվեց, ուրեմն պետականացվեց, ազգայնացվեց, հաջորդը կլինի երկաթգծերը, ինչքան շուտ այնքան լավ եւ դրանից հետո էլ կլինի գազի այդ ցանցը։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին, այսօրվա մեր քննարկման ժամանակ եւս մեկ անգամ համոզվեցինք, որ արտաքին քաղաքական տեկտոնիկ այս տեղաշարժերի տարածաշրջանային ճնշումների այս համատեքստում Հայաստանի գլխավոր ռեսուրսը շարունակում է մնալ մեր ներքին համախմբվածությունը եւ արտաքին դիվանագիտության մեջ ճշգրիտ հաշվարկները։ Թե ինչպեսին կլինեն առաջիկա զարգացումները կախված են հենց այս երկուսից։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ եւ վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, լավ մնացեք, կհանդիպենք։